մենք դեմ ենք։ Դեմ ենք, չէ՞, գորում ենք, դեմ ենք։ Դեմ ենք, չէ՞։ Այո։ Դեմ ենք։ Դեմ ենք։ Դեմ ենք։ Դեմ ենք։ Ինչո՞ւ չէ։ Դեմ ենք։ Պետք է միայն փոխվի։ Փոխելու ենք։ Պայքարել ենք միասին ու փոխելու ենք։ Կողոպուտ է, ոչ թե դա օգնություն ես չեմ համարում, ոչ ոք չգիտի ինչ է լինելու պետությունը, վստահություն չկա, պարզապես մարդիկ չեմ վստահում, եթե վստահություն, նեցեք, դուք դրամապանակ ունեք, հիմա կարող եք ցույց տալ, ով ունի դրամապանակ, գտա՞ք, գրպան ունեմ, շնորհակալություն, ես սա ձեզ կվերադարձնեմ 40 տարի հետո, հավատում եք ինձ, ես չեմ պատմում, Ես չեմ տալի անձամբ։ Բայց դուք ինձ տվեցիք, չէ՞։ Այս նույն բանը անում է պետությունը մեզ հետ։ Ես խոստանում եմ 40 տարի հետո սա ձեզ կվերադարձնեմ։ Դուք վախեցաք, դուք ինչ վստահեցիք, այս սա է փաստը։ Վստահում եմ, ուրիշ ոչինչ չեմ։